Բարև ձեզ, ես Մանեկ Իրակոսյանն եմ, այսօրվա մեր թեման դասական պարն է։ Դասական պար, բալետի հիմնական արտահայտիչ միջոցը, համակարգ, որը հիմնված է տարբեր շարժումների խմբերի մշակմամբ, որը իհայտ է եկել 16-րդ դարում Իտալիայում և հետագայում պալատական բալետի շնորհիվ զարգացել է Ֆրանսիայում։ Դասական պարի հիմունքները ստեղծվում են վարժությունների օգնությամբ, որից բաղկացած է ինչպես աշակերտի, այնպես էլ պրոֆեսիոնալ բալետի պարուհու պարի դասը։ Դասական պարը Ռուսաստան մուտք գործել է 18-րդ դարի առաջին կեսին, Ժան-Բատիստ Լանդենի գործունեության միջոցով 1738 թվականին Սանկտ-Պետերբուրգում բացվել է առաջին պարի դպրոցը։ Վարժությունների տարերը վերցված են դասական պարից, ընդգրկված են գեղարվեստական և սպորտային մարմնամարզության, գեղասահքի, հոպ պարերի և ակրոբատիկայի ուսուցման ծրագրերի մեջ։ Իսկ հիմա մի փոքր խոսենք բալետի մասին։ Բալետը առաջացել է Իտալիայում վերածննդի դարաշրջանում, սկզբում որպես միասնական գործողությամբ կամ տրամադրությամբ մի դրվակ, երաժշտական ներկայացում, օպերայի հատված, զուգահեռ Ֆրանսիայում ծաղկում է Իտալիայից նմանակված թագավորական բալետը, որպես շքեղ հանդիսություն։ Բալետում պարի հիմնական տեսակներն են դասական պարը և բովանդակային պարը։ Փոքր չէ բալետում նաև մնջախաղի դերը, որի միջոցով դերասանը արտահայտում է հերոսի զգացմունքները։ Իսկ այժմ դիտեք մի փոքր հատված Արամ Խաչատրյանի «Գայանե» բալետից։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։